Եվրասիական միությանը Հայաստանի անդամակցությունը ներկայում կարելի է տապալված համարել, եւ երեք վարչապետ Աբրամյանն այս մասին հրապարակավ խոստովանեց։ Այսօր Ազատության հետ զրույցում այսպիսի կարծիք հայտնեց տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Կիրակոսյանը, անդրադառնալով Հովիկ Աբրահամյանի երեքվա աղմկահարույց հայտարարությանը։ Երեք երեկոյան լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում վարչապետն ասաց, որ պատճառներն անհայտ են, թե ինչու է ձգձգվում Եվրասիական միությանը Հայաստանի անդամակցությունը, հավելելով, որ հարցի վերաբերյալ նախագահների մակարդակով հուլիսի 3-ին նախատեսված հանդիպումը հետաձգվել է։ Պայմանավորվածություն եղել էր հուլիսի 3-ին պետք է հանդիպեին նախագահները, բայց հանդիպումը չի լինելու, և ես համոզված եմ, որ մինչև տարվա վերջ այդ խնդիրը լուծում կստանա։ Իսկ ինչն է հետաձգվում պատճառները։ Պատճառները դեռ հայտնի չի, բայց որևէ խնդիր չունենք, մենք որ ճիշտ մեր պայմանավորվածությունները, այսինքն մեր պարտավորությունները բոլորը կատարել ենք։ Ռիչարդ Կիրակոսյանի խոսքով կասկածելի է, որ ի վերջո Հայաստանը դառնա Եվրասիական միության լիիրավ անդամ։ The obstacles and the pressure. Խոչընդոտները եւ ճնշումը, որոնք կանխում են Եվրասիական միությանը Հայաստանի արագ անդամակցությունը, ինչպես ծրագրված էր, Մոսկվայից չեն։ Դրանք արդյունք են այն բանի, որ Ռուսաստանը թերագնահատել էր այն ընդդիմությունը, որը ցուցաբերեցին Ղազախստանն ու Բելարուսը Հայաստանին առանձնահատուկ մոտեցում ցուցաբերելու արցում։ Չեմ կարծում, որ Հայաստանն ի վերջո կդառնա Եվրասիական միության լիիրավ անդամ, բայց պարզ է նաև, որ առանց Ուկրաինայի Ռուսաստանի գերակայության ներքո գտնվող այդ նախագիծը այժմ ավելի դժվար է կյանքի կոչել, քան նախկինում ծրագրվում էր։ Մայիսի 29-ի Աստանայի գագաթնաժողովի ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանը խնդրեց հունիսի 15-ը վերջնաժամկետ սահմանել Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագրի ստորագրման համար։ Այդ վերջնաժամկետը չսահմանվեց, գագաթնաժողովը ընդամենը որոշեց մինչև հուլիսի 1-ը նախապատրաստել այդ պայմանագիրը, բայց այն երբ է ստորագրվելու, շարունակում է անհայտ մնալ։ Հուլիսի 2-ին Ղազախստանի արտգործնախարար Երլան Իդրիսովը արտգործնախարարության Թվիտերյան էջում գրեց, թե Հայաստանը փաստաթուղթը կարող է ստորագրել այս հոկտեմբերին Մինսկում նախատեսված Եվրասիական միության գագաթնաժողովի ընթացքում։ Ուշագրավ է, որ մինչ օրս ոչ Հայաստանի նախագահի աշխատակազմից, ոչ արտգործնախարարությունից չեն արձագանքել Իդրիսովի այս հայտարարությանը։ Արևելյան գործընկերության քաղաքացիական պլատֆորմի ազգային համակարգող Բորիս Նավասարդյանի ներկայացմամբ Եվրասիական միությանը Հայաստանի անդամակցության լուրջ խոչընդոտ է այն, որ մեր երկիրը առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ է։ 2003-ից լինելով ԱՀԿ անդամ, Հայաստանը պարտավորվել է ունենալ ցածր մաքսատուրքեր, մինչդեռ Եվրասիական միությունում այդ մաքսատուրքերը անհամեմատ բարձր են։ Դա որպես հետևանք ենթադրում է, որ Հայաստանը պետք է կամ Հայաստանը կամ այն միությունը, որի անդամ Հայաստանը դառնում է խախտելով իր իսկ պայմանավորվածությունները ԱՀԿ-ի հետ, պիտի փոխհատուցեն այն կորուստները, որոնք ունենալու են տարիֆների բարձրացման արդյունքում ԱՀԿ անդամ բոլոր երկրները, դա բավականին լուրջ գումարներ են։ Եվ ես չգիտեմ, ինչքանով պատրաստ կլինի, ինչքանով տիրապետում է ռեսուրսների Հայաստանը կամ ամբողջ Եվրասիական տնտեսական միությունը, որպիսի այդ փոխհատուցումները ապահովեն։ Այն, որ այս խնդիրը կա, հունիսի 23-ին բարձրաձայնեց Ռուսաստանի առաջին փոխվարչապետ Իգոր Շուվալովը, հայտարարելով, եթե Հայաստանը հաջող կերպով միանա մեր ձևաչափին, ստորագրի համաձայնագիրը և այն վավերացվի, այդ դեպքում փոխհատուցումների վերաբերյալ Հայաստանը պետք է բանակցություններ սկսի առևտրի համաշխարհային կազմակերպության հետ։